Սուրբ Եզնիկ վարդապետ։ Լաւ է յստակ խորհրդով քնել, քան պիղծ խորհրդով աղօթել եւ վարձ չստանալ եւ ի զուր չարչարուել։ Հնազանդուիր սիրով, աղօթիր յուսով, աշխատիր հաւատքով եւ կը պայծառանաս երկնային հարսանիքում։ Երբ աղօթում ես, հաւաքիր խորհուրդդ եւ ապա սաղմոսիր։ Եթէ թշնամու համար չես աղօթում այնպէս, ինչպէս քեզ համար, ապա լաւ է չաղօթել։ Եթէ մէկից որեւէ բան ես ստանում, յիշիր սովորական աղօթքի մէջ։ Սուրբ սրտից բխած աղօթքը պատարագի փրկութիւն է գործում։ Թող սնոտի խորհուրդներն ու խօսքերը, բեւեռիր քեզ Աստուծոյ երկիւղին եւ խորհիր դատաստանի օրուայ մասին։ Երբ աղօթում ես, իմացիր թէ ում հետ ես խօսում կամ ինչ ես խնդրում եւ խորհուրդդ քո մէջ հաւաքիր։ Խնդրենք այն, ինչ Քրիստոս խոստացաւ, թէ՝ «Ուր ես եմ, այնտեղ եւ իմ պաշտօնեան կը լինի»։